Դրանդելի պրեսկոնֆերենցիա նշնալ դա իմաց, որ դեզդեղովիտ պարոբ արգամոնդիս չույն տան կոնստրուկցիով դիալոգս է, հատ սակմաոտ սամցուխարուարիս, ռոդեսաց խտեպա, այսետի գլոբալ ուրից խուլիլև գամոյի չենց գոնի երեպաս, շեղտեպա բիզնեսից ծարումատգենլեպս դա գամարդավուս կոնսուլտացիևս, ռատգան չվենսուկ անդգաս, իսհետիմ սխույլի կոմպանիևի, ռոմլեպից ծարմոտգենիլը բիարիան, դղեզդղեովի Հորիկ իրիս գամալուվաշի չու եմ ստիլով դտակավ շիրևաս, դա չարտված կոնսուլտացի եպշի, ռատգանց իրվել իրիկշի չու են վարդ սպեցիալիստ էվի, դա Կվելաստան մողթա շեխոյդրա, ռոմելից սայրտոտ ամսպերոստան Աղնիշնուլի ծուլիրևեպի արիս գանսախիլուելի խովելթույս կոմպլեկս ուրատ, ակար արիս սավուբարիմ խովոդամ խովոդ սատամաշու բիզնեսի զիանձ է, ակար արիս սավուբարի կոմպլեկս ուր զիանձ է, ռոմելից միադգեպա արամարդո սատամաշո բիզնես, կվելային բիզնես, ռոմելից կվետաշի արիս սատամաշո բիզնեստան, միադգեպա զիանի կվեղնի սոցիալուր դա սայնվեստիցիո գարեմուս, սոցիալուր գարեմու գուլիսկմով սիմասրոմ, ասակ իսացևա, արգամոյիցոյս իմ սասուրվել էպեկց, ռիսի էպեկտից միղեպա ունդա սախենցիպոս, մողթեպա մոտամաշե էպիս գադին էպա սազվար գարետ, ռասաց մողթեպա վալութիս գադին էպա, դա ռոգործուկ է գանված խատ է դղեզդղեովիտ, էսետի գադին էպա իսերդաց խտեպա, իմ ասակիս մոսախլի ոբաշի, դա շեսապամիսատ ռոդեսաց ոզդախուտ ծլամդի ադամիանի մի է չվեվա իկավուր, այսև տկատ առակոնտրոլ իրեպուլ բազարս, իս սակարտվելոս բազարս է աղարդաբրունդեպա, դա իկնեպա կիդայորդ ռոմլիս աղմոսապխրելաց սակմաոտ դիդինաբիջեմի գադատգա, դա դիդիձալիսքմեվա գադատգա, ռոգործ բիզնեսմա ասև է խելի սուպլեմա։ Մեկ իդեղերտ խելիձախի դիդի իմ է դիմակրով, թարոբա կամոյի չենց գոնի երեպաս դա ծամոա չու են թան կոնստրուկցիուլ դիալոգս։ Չու են դղեզդղեովիտ ակտի ուրատ ու թանամշոմլովիտ չու ենց մարեգուլի ռեպելթան, ռոմելից էրդից լիսց ին շեմովի դա Սակարտուլոս բիզնեսիս, ես էվ տուկատ դացվիս գարանտիա, ես իկո բիզնեսիս գամչերուալովիս գարանտիա, դա սա էրտոտ մողուլոդնելի իկո, որի կվիրիս ծինանդելի պրեմիերիս գանցխադեպա չվենքուս։